Բարև դարգելի բարեկամներ, մենք նախորդ անգամ որոշեցինք, որ մեր հաղորդումները լինի չորեքշաբթի օրը, սակայն հարցերի բազմաթիվության պատճառով որոշեցինք հաղորդումները անել շաբաթը 2 անգամ։ Այսօրվա մեր հաղորդումը դարձյալ վերաբերում է մաշկային հիվանդություններից մեկին, որը կոչվում է նյարդամաշկաբոր նեյրոդերմիտ։ Նեյրոդերմիտը դարձյալ բժշկության չպարզաբանված հարցերին է պատկանում և բազմաթիվ կարծիքներ կան այդ հիվանդության բուժման համար։ Հիմնական շեշտը դրվում է նյարդային համակարգի վրա, այսինքն նյարդային համակարգի գործունեության խանգարման պատճառով օրգանիզմի տարբեր հատվածներում կարող է առաջանալ նեյրոդերմիտ։ Կարևոր նշանակություն ունի նաև նյութափոխանակության խանգարումը, ներքին սեկրեցիայի գեղձերի գործունեության խանգարումը, որի մեջ մեծ դեր ունի երիկամի կեղևի հորմոնների փոխանակության խանգարումը, ինչպես նաև աղեստամոքսային համակարգի խանգարումը, ժառանգականությունը և որ ամենակարևորն է ալերգիկ ֆոնը։ Նեյրոդերմիտը մաշկային հիվանդություն է, որը սկսվում է քորով։ Քորը լինում է նոպայաձև, սահմանափակ տարածության կամ մեծ մասշտաբներ է ընդգրկում և քորի հետևանքով հիվանդը ունենում է տանջալից ապրումներ, քորը լինում է շատ սաստիկ, այն լինում է նոպայաձև, հատկապես գիշերը, ուժեղ, որը մեծ անհանգստություն է պատճառում։ Քորի հետևանքով մաշկի վրա առաջանում են առանձին հատվածներում գունափոխություն, մաշկը դառնում է դարչնավարդագույն, որի ֆոնի վրա ի հայտ են գալիս ռոմբաձև կամ շեղանկյունաձև մանր փայլուն հանգուցիքներ, որոնք աստիճանաբար մոտենալով միմյանց կազմում են մաշկի վրա շեղանկյուն դաշտեր։ Նրանք խտանալով, շատանալով, նրանց մեջ առաջանում են բարակ ակոսներ և մաշկը ձեռք է բերում շագրենի կաշվի տեսք և առաջանում է ворքինացում, այսինքն թեպոտում։ Հիվանդությունը շատ այսօր ընթանում է ծանր վիճակում, սահմանափակ տարածություններում այն լինում է պարանոցի վրա, լինում է ծոծրակի վրա, արմնկածալքերի վրա, ծնկան հոսերում, դաստակների վրա, դեմքի վրա և այլն։ Տղամարդկանց մոտ կարող է առաջանալ փոշտի շրջանում, աչուկային շրջանում, կանանց մոտ սեռական օրգանների վրա։ Աչուկային շրջանում առաջացած այդ նեյրոդերմիտի վրա առաջանում են քերծվածքներ, քորելու հետևանքով այն խոնավանում է, ծածկվում է թեփով և երբեմն ի հայտ են գալիս արյունաձեղումներ։ Նեյրոդերմիտը բուժելի հիվանդություն է, բուժման համար կարևոր նշանակություն ունի հիվանդի հանգիստ վիճակը, քանի որ այն կապված է հիմնականում նյարդային համակարգի գործունեության խանգարման հետ, ապա պետք է հիվանդին տալ հանգիստ, ազատել քորից, մաքրել աղեստամոքսային համակարգը և ամենակարևորը հիվանդին ազատել ալերգիայից, այսինքն պետք է ընդունել այնպիսի սննդանյութ, որը չլինի ալերգիկ, դրանք են թթուն, կտուն, ալկոհոլը, ինչպես նաև ցիտրուսները, շոկոլադը, գազով քաղցր ջրերը և այլն, ինչպես որ մենք դա նշեցինք նաև պսորիազի ժամանակ, քանի որ նա նույնպես ունի ալերգիկ բնույթ։ Հարգելի բարեկամներ, նեյրոդերմիտը բուժելի հիվանդություն է, պետք է ճիշտ մոտենալ։ Նա մեծ ջանք է պահանջում ինչպես բժշկից, այնպես էլ հիվանդից և համբերություն։ Այսօր ես ձեզ կասեմ մի քանի դեղատոմս, որոնք դուք կարող եք օգտագործել, հիմնականում դա պետք է ազատվել քորից, որովհետև քորի հետևանքով առաջանում են մաշկի վրա ճանկռվածքներ, որտեղից կարող է անցնել վարակ։ Վերցնում եք ջրվոզ, խնկածաղիկ, որը հանգստացնող է նյարդային համակարգը, կատվալեզու, շատ մեծ նշանակություն ունի հակաալերգիկ, կատվալեզու նորից եմ կրկնում չերեդան է, հակաալերգիկ և հանգստացնող բնույթ, ուրց։ Այս բոլորը հավասարքանակությամբ կարող է խառնել, խառնուրդից վերցնում եք 3 ճաշի գդալ, կես լիտր ջրի համար, եռացնում եք դանդաղ 10 րոպե, սառելուց հետո քամում և խմում եք կես թեյի բաժակ օրը 4 անգամ քաղցած վիճակում։ Որպեսզի ազատվեք այդ մաշկային երևույթներից,
ուրեմն լավ արդյունք է տալիս հազարատերևի եւ կապվալեզվի խիտ եփուկի գոլորշիները։ Դու կարող եք այդ եփուկը գոլորշացնել եւ պարզապես այսպես ձեռքի ափերը մեջքային շրջանները կամ արմանկային ծալքերը պահել այդ գոլորշու վրա։ Եթե չկա այդպիսի հնարավորություն, այսինքն աչուկային ծալքերում դնելու համար, ապա դուք այդտեղ կարող եք հաճախակի օրվա ընթացքում մի քանի անգամ դնել այդ եփուկով թռչոցներ եւ խմում եք այդ եփուկը 50 մլ օրը 3-4 անգամ քաղցած վիճակում։ Մեր բազմամյա փորձի ընթացքում ունեցել ենք նեյրոդերմիտով հարյուրավոր, երևի ավելի շատ հիվանդներ, որոնք բուժվել են շատ դյուրին, ունեն դրանց համար պատրաստված տարբեր դեղորայքներ, ինչպես բուսական ոգետուրմեր, թուրմեր, եփուկներ եւ այլը, այնպես էլ քսուկներ, որոնք տալիս են լավ արդյունք։ Հարգելի հերթադիտողներ, եթե ունեք հարցեր, ապա կարող եք այդ հարցերը ուղղել ինձ հեռախոսով, ինչպես նաև կարող եք դիմել Հաստեն Պուշկինի 38 հեռախոսահամարը 091 01 24 57։ Ձեզ առողջություն եմ ցանկանում, այսօր այսքանը, մեր հաջորդ հանդիպումը կլինի չորեքշաբթի օրը։ Ցտեսություն։